Dora kalusun tağanlarin iskajım vitamini bemum çare. Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, վիտամին ակումբը շնորհավորում է ձեր ամանորը և սուրբ ծնունդը։ Մենք ցանկանում ենք, որպեսզի գալիք տարում վերանան ինչ-որ վատ երևույթներ և նրանց փոխարենը գան նոր ու լավ երևույթներ։ Գնացինք, թող այս տարի իրոք լինի բարության, ուրախության և առատության տարի։ Թող որ այս տարի սուպերմարկետներում ամեն անգամ չհարցնեն զեղչի քարտ ունեք։ Թող որ կանայք երջանկությունից լաց լինեն և ոչ թե որ Կոնչիտան լքեց Օսվալդոյին։ Թող որ Facebook-ի բոլոր ընկերներին իրականում ճանաչես։ Թող որ գալիք տարում հանրազավի բաժակները օգտագործվեն մեկ անգամ։ Թող չպահանջվեն միայն 25 տարեկան բարետես արտաքինով աղջիկներ։ Թող որ այս տարի գազելների մեջ բոլորը նստած լինեն։ Թող որ գալիք տարվա մեջ Dolce & Gabbana մայկայով մեկին տեսնելուց չմտածենք, որ օրիգինալը չի։ Թող որ մարդիկ Աբովյան փողոցը անցնելիս նայեն միայն մի կողմ տեսնելու համար մեքենա գալիս է թե ոչ։ Թող որ մարդիկ իմանան, ինչի համար են նախատեսված համակարգչի ստեղնաշարի F1-ից F12 կնոպկաները։ Թող որ հաջորդ տարում ռուսերեն ինտերվյու տալուց ռուսերեն ինտերվյու տանք։ Թող որ նոր տարում ընտրություններից հետո իմանանք ով է ընտրվել և ոչ թե ընտրություններից առաջ։ Եվ մեր վերջին ցանկությունը արդեն իսկ որոշ չափով իրականություն է։ Մաղթում ենք, որ հաջորդ տարում մեր երեխաները չուզենան նմանվել համաշխարհային ֆուտբոլիստների, ինչպիսին են Ռոնալդոն, Մեսին, Սիդանը, այլ ուզենան նմանվել մեր հավաքականի հայ ֆուտբոլիստերին, օրինակ Մարկոս Պիզելին։ Շնորհակալություն, Շարեն, ձեզ համար։